Համաշխարհային սոցիալիստական շարժման ողջ պատմության ընթացքում ամենից հեղինակավոր հայ գործիչ ժամանակին Բաքվի տիրակալ եւ արեստական Ադրբեջան կոչվող պետությունը պետության ստեղծման արգելակող մեր հայրենակցի կերպարը մինչ այժմ շարունակում է ազերիների համար մնալ ատելի։ Հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է նշանավոր ազգային քաղաքական գործիչ Ստեփան Շահումյանին։ Մեր հաղորդման հյուրերն են Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի առաջատար գիտաշխատող, Երևանի պետական բժշկական համալսարանի հասարակական առարկաներ ամբիոնի վարիչ պատմագիտությունների դոկտոր Վահան Մելիքյանը եւ պատմաբան քաղաքագետ պրոֆեսոր Արմեն Հովսեփյանը։ Բարի գալուստ, պարոնայք, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Հարգելի հեռուստատիտողներ, այժմ դիտենք Ստեփան Շահումյանի կյանքին եւ գործունեությանը նվիրված փոքրիկ ակնարկ եւ կշարունակենք մեր հաղորդումը։ Նշանավոր ազգային քաղաքական գործիչ Ստեփան Շահումյանը ծնվել է 1878 թվականի հոկտեմբերի 1-ին Թիֆլիսում։ 1889-ից 98 թվականներին սովորել է Թիֆլիսի ռեալական ուսումնարանում, որտեղ Շահումով ազգանունը փոխել է Շահումյանի։ 1898 թվականին անդամակցել է Ռուսաստանի Կոմկուսին։ 1898-ից 99 եւ 1900-ից 902 թվականներին սովորել է Ռիգայի Պոլիտեխնիկական ինստիտուտում։ Սկզբում ուսումը կիսատ է թողել նյութական ծանր վիճակի պատճառով, ապա հեռացվել հեղափոխական գործունեության համար։ 1899 թվականին Ստեփանավանում հիմնել է առաջին մարքսիստական խմբակը Հայաստանում։ 1902 թվականին Հայ Սոցիալ-դեմոկրատների միությունը։ 1902-ից 5 թվականներին Ալեքսանդր Մանթաշյանցի կրթաթոշակով ուսանել եւ ավարտել է Բեռլինի համալսարանի փիլիսոփայության ֆակուլտետի պետական իրավունքի բաժինը։ 1905 թվականից եղել է Կովկասում Կոմկուսի ղեկավար, Ռուսաստանի Կոմկուսի մի քանի հոգանոց ղեկավար կազմի անդամ։ 1917 թվականի նոյեմբերին ընտրվել է Բաքվի խորհրդի նախագահ, դեկտեմբերի 16-ին նշանակվել Կովկասի գործերի արտակարգ կոմիսար։ 1918 թվականի մարտին Բաքվում ճնշել է ազերի մուսաֆատականների խռովությունը։ Ապրիլի 25-ից դարձել Բաքվի ժողովրդական կոմիսարների խորհրդի նախագահ եւ արտաքին գործերի կոմիսար, կազմակերպել թուրքական արշավանքին դիմակայությունը։ 1918 թվականի հուլիսի 31-ին Բաքվի կոմունան ստիպված տեղի է տվել նոր իշխանություններին, որոնց հրավերով ժամանած անգլիական զորքի պահանջով Շահումյանն իր թիմով ձերբակալվեց։ Թուրքական ներխուժման նախորեին Անաստաս Միկոյանի ջանքերով բանտից ազատվեցին։ Աստրախան մեկնելու ճանապարհին Շահումյանին եւ նրա համակիրներին տանող նավը մեկնեց Կրասնավոցկ, Թուրքմենստան։ Անգլիական հրամանատարության պահանջով 1918 թվականի սեպտեմբերի 20-ի գիշերը Աղջակույմ ակայարանի շրջանում անապատում Շահումյանը 25 ընկերների հետ դաժանաբար սպանվեց։ Բաքվի 26 կոմիսարները 1920 թվականին ուղարկավորվեցին Բաքվում, որտեղ կառուցվեց հուշահամալիր։ Վերջինս 2009 թվականին ապամոնտաժվեց եւ հայտնաբերվեց ընդամենը 23-ի աճյուն։ Երեքայի, այդ թվում Շահումյանի հետքերն արդեն վերացվել էին։ Շահումյանը հիմնել եւ խմբագրել է հայերեն ու ռուսերեն շուրջ 10 թերթ եւ ամսագիր։ Թողել է հարուստ գիտական ժառանգություն փիլիսոփայության, սոցիոլոգիայի, տնտեսագիտության, գրաքննադատության, ազգային հարցի վերաբերյալ։ Որդիներից Սուրենը ռազմական գործիչ էր, Լևոնը խորհրդային մեծ հանրագիտարանի գլխավոր խմբագրի տեղակալ։ Շահումյանի անունն են կրում բազմաթիվ փողոցներ, ուսումնական հաստատություններ, բնակավայրեր, այդ թվում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտը եւ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Ստեփանավան քաղաքը, որտեղ գործում է նաեւ տուն-թանգարանը։ Կառուցվել են բազմաթիվ հուշարձաններ, թողարկվել նամականիշներ։ Պարոն Մելիքյան, հայ ազգային քաղաքական կուսակցական գործիչների այդ ողջ փաղանգում համապատկերում վերջիվերջո ո՞րն է Ստեփան Շահումյանի կերպարը, նրա կերպարի տեղը, դերը, նշանակությունը։ Կարևոր հարց եք տալիս, որովհետև ի վերջո Ստեփան Շահումյանի գործնեության ամենաակտիվ շրջանում 1917-18 թվականներին այնպես ստացվեց, որ վրացական քաղաքական գործիչները, վրաց մենշևիկները շատ լուրջ ազդեցություն ունեցան Անդրկովկասի, ընդհանրապես այդ աշխարհակաղակական խնդիրների լուծման հարցում։ Եվ թերևս մենք հայերս պակաս ունեինք համառուսաստանյան մասշտաբի խոշոր գործիչների։ Այս առումով հենց կարևորում եմ Ստեփան Շահումյանին որպես այդպիսի խոշոր, թերևս Լենինից հետո երկրորդ գործիչը,
Այսինքն նա միայն հայ իրականության գործիչ էր կամ Անդրկովկասի մասշտաբի գործիչ էր, Անդրկովկասի մասշտաբի գործիչ էր, եւ հենց այս շրջանում է, որ Շահումյանին կարող ենք բնութագրել որպես ազգային գործիչ։ Համարցակ կարող եմ ես դա հիմնավորել հետագա մեր հարցերի ընթացքում։ Շնորհակալություն, պարոն Հովսեփյան։ Շահումյանը թողել է բավականին հարուստ տեսական ժառանգություն։ Կխնդրի այդ ժառանգության գնահատականը տալ։ Ուրեմն առաջին ես պիտի ասեմ, որ Շահումյանը խոշոր սոցիոլոգ էր, փիլիսոփ, պատմաբան, ժողովրդագիր։ Շահումյանը շրջեց Եվրոպայով, սկզբում գիտեք, որ Ռիգայի պոլիտեխնիկում նա սովորեց, որից հետո գնաց Բերլին, այնտեղ նա սովորում էր Բերլինի համալսարանում, ուսումնասիրում էր փիլիսոփայություն, պատմություն։ Դասավանդողները այդ ժամանակվա Եվրոպայի սոցիալիստական մտքի խոշոր դեմքերն էին, եւ անպայման պիտի ասեմ, այդ մասին չի ասվում, նա այն ժամանակ իր հետաքրքրությամբ, լեզվաիմացությամբ շփվում էր Բերլինում, Գերմանիայում գործող սոցիալիստական մտքի խոշորագույն դեմքերի հետ, անձամբ էր շփվում։ Դրանք էին հիմնականում Կաուցկին, Լյուքսեմբուրգը, Մերինգը, Ֆրանս Մերինգը, Լիպկնեխտը եւ այլը։ Ըստ որում նրա հետազոտության, հետաքրքրության նյութը հայ ժողովրդի գոյատևման, հայ ժողովրդի ապագայի որոնումն էր։ Այսինքն նրա տեսական ժառանգության մեջ ազգային հարցը առանցքային ոչ միայն ազգային հարցը, ես հիմա կոնկրետ ներողություն խնդրելով օգտվեմ թղթից, ուրեմն նա ոչ միայն 10 թերթի խմբագիր էր, դա 10 թերթի հիմնեց հրապարակահոսական հոդվածներ, նաև թողեց հարուստ գրական գրական ժառանգություն։ Այսպես էվոլյուցիոնիզմն ու ռևոլյուցիոնիզմը հասարակական գիտության մեջ աշխատությունը, որը թարգմանվեց գերմաներեն, ազգային հարցը եւ սոցիալ-դեմոկրատիան, որով նա դարձավ ոչ միայն Ռուսաստանի, այլ Եվրոպայի սոցիալիստական մտքի ազգային հարցի խոշորագույն մասնակետը, ճանաչվեց այդպես։ Ինտելիգենցիան եւ նացիոնալիզմը, ազգային կուլտուրական ավտոնոմիայի մասին, որը աշխատություն գրեց, իդեպ այդ աշխատությունից ես մի փոքր առաջացնելով ասեմ, այդ աշխատությունից ժամանակին օգտվեց Ստալինը, Լենինը հակառակ գնաց, ասեց միայն անկախ ազգային հանրապետություններ, իսկ Ստալինն ասում էր ազգային ավտոնոմիա, որովհետև ժողովուրդները իրար մեջ այսպես սերտակել էին, նրանց պետք է սկզբից ազգային կուլտուրական ավտոնոմիա, որ հետո նրանք հավաքվեին առանձին մի իրենց հանրապետության, իրենց պետության շուրջ։ Այսինքն, եւ այսօրվա տարբեր ոլորտներում իր այո, մնային արժեքավոր խոսք ասել է Շահումյանը։ Այս ազգամիջյան տարբեր հանրապետությունները իրարից հողային պահանջներ ունեն, հենց այստեղից է գալիս, որ չիրականացավ նրա ազգային կուլտուրական ավտոնոմիայի ծրագիրը։ Շնորհակալություն։ Պարոն Մելիքյան, դուք արդեն 17 թվականը նշեցիք, խնդրում եմ 17 թվականից, բայց հատկապես 18 թվականին ավելի կենտրոնանալ Շահումյանի գործունեության վրա, նկատի ունեմ, երբ որ մարտ ամսին նա պաստորեն մուսաֆաթակարների, ազերի մուսաֆաթակարների հախից եկավ, այսպես ասած, մի քանի ամիս կազմակերպեց թուրքական այդ ագրեսիայի դեմ դիմակայությունը։ Որպես ազգային գործիչ միանգամից Շահումյանը հանդես է գալիս 1917 թվականի հուլիսից Պետրվարյան հեղափոխության շրջանում, երբ խորհուրդների առաջի համագումարում Լենինին առաջարկում է ապագա Մեծ Հայաստանի իր նախագիծը, որը իր կազմի մեջ ընդգրկելու էր Թիֆլիսի նահանգի, Բորչալուի գավառի մեծ հատվածը, Ելիզավետպոլի նահանգ եւ այլը։ Այսինքն մինչեւ հոկտեմբերյան բոլշևիկյան հեղաշրջումը ինքը բոլշևիկ Շահումյանը արդեն ազգային հարցի լուծման հայկական տարբերակն էր առաջարկում։ Բոլշևիկյան հեղաշրջումից հետո, որպես նրա ազգային գործչի դիմագծի լավագույն արտահայտություն, Թուրքիայի մասին դեկրետն է, որի հեղինակներից մեկը անպայման Ստեփան Շահումյանն է, տեքստի հեղինակ խմբագիրը Վահան Տերյանն է, դաշնակցության հիմնադիր Ռոստոմ Զորյանը։ Ինչու ենք հիմնավորում, որ Շահումյանը հեղինակներից ամենակարևորն է, որովհետև 17 թվականի դեկտեմբերին Կովկասյան բանակի երկրորդ համագումարում Շահումյանը եւ Ղորղանյանը անցկացնում են բոլշևիկյան բանաձև Թուրքա-Հայաստանի մասին, Արևմտյան Հայաստանի խնդրի լուծման մասին։
Այսինքն միջև Լենինյան հրովարտակի հրապարակումը Շահումյանի եւ Ղորղանյանի անցկացրած բանաձևը դրվում է ապագա Թուրքայաստանի դեկրետի հիմքում։ Իսկ դա բոլորին հայտնի է, որ նախատեսում էր Արևմտյան Հայաստանի ինքնավարություն ընդհուպ միջև լիակատար անկախություն։ Իդեպ մի փոքր հավելեմ, այստեղ շատ կարևոր եմ համարում վերջերս Գևորգ Էմինտերյանի հրատարակած Վահան Տերյանի մասին անտիփուշերը, որտեղ պարզվում է, որ հատկապես Թուրքայաստանի դեկրետի չիրագործման պատճառով Տերյանը խորապես հիասթափվում է բոլշևիկյան կուսակցությունից եւ 1919 թվականի մայիսին դուրս է գալիս հայ կոմկուսի շարքերից։ Սա մեր հանրությունը թերևս առայժմ չգիտի։ Հատկապես Գուրգեն Հայկունու, Վարլամ Ավանեսևի եւ մյուսների գործունեությունից հիասթափված, նույնիսկ Պողոս Մակինցյանի Տերյանը դուրս է գալիս հայ կոմկուսի շարքերից։ Սա շատ կարևոր փաստ է։ Այնուհետև հիմնելով Բաքվի խորհուրդը, Շահումյանը ձեռնամուխ է լինում Անդրկովկասում իշխանության գրավման խնդրին։ Չի կարելի թաքցնել, որ Շահումյանը բոլշևիկ է, բոլշևիկյան կուսակցության ամենախոշոր դեմքերից մեկը, մարքսիզմի, թաքցնելու բան չկա։ Չէ, մարքսիզմի տեսաբան, բայց այս քաղաքական իրադարձությունների համատեքստում է, որ հանդես է գալիս որպես ազգային գործիչ, որն էր նրա ազգային գործչի դրսևորվելու առաջի քայլը։ Նախ Անդրկովկասյան կոմիսարիատը Թուրքիայի հետ բանակցությունների համատեքստում սկսում է Անդրկովկասյան բանակի զորամասերի զինաթափումը։ Իսկ Շահումյանը նպատակ ուներ այդ զենքը եւ զինվորներին պահել ճակատում եւ Սարիղամիշից ուղղել դեպի Թիֆլիս, գրավել Թիֆլիսը, Անդրկովկասում հաստատել խորհրդային իշխանություն եւ Անդրկովկասի խորհրդայնացման ճանապարհով լուծել հայկական հարցը։ Սարիղամիշում զորամասերը 18 թվականի հունվար-փետրվարին սպասում էին Շահումյանի հրամանին, սակայն կոմիսարիատի ղեկավարությունը նրան օրենքից դուրս հայտարարեց եւ նա ստիպված նորից վերադարձավ գաղտնի պայմաններում Բաքու։ Իսկ ամենակարևոր հանգրվանը մարտի 18 թվականի մարտյան իրադարձություններն են։ Խնդիրը նրանում է, որ Երզնկայի զինադատարը խախտելուց հետո թուրքական հրամանատարությունը եւ Բաքվում մուսաֆաթական կուսակցությունը փորձում էին ամեն գնով գրավել Բաքուն եւ արդեն դարձնել ապագա Ադրբեջան պետության մայրաքաղաք։ Իսկ Բաքու երբեք ոչ մի կապ չունի այս ժողովրդի եւ այդ ապագա պետականության ճակերտների մեջ հասկացության հետ։ Դրա համար, ինչով 18 թիվը դե ադրբեջանցի չի եղել, ադրբեջանել չի։ Այո, այսինքն խնդիրը կենտրոնական հարցը Բաքվի գրավումն էր եւ ապագա պետության կենտրոն դարձնելը, ի վերջո իհարկե պանթուրքիզմի գլխավոր կենտրոն դարձնելը Անդրկովկասում։ Հասկանալի է, որ վերահաս վտանգը Բաքվի նաեւ հայ ազգաբնակչության ինքնապաշտպանության խնդիրն էր եւ այս համատեքստում էլ հենց կայացավ անվանի հայ գործիչների տարբեր կուսակցական պատկանելիություն ունեցող գործիչների համերաշխությունը եւ հասարակական համագործակցության տարբեր հասկ ունեցող գործիչները կուսակցությունները միավորվեցին։ Այո, որպեսզի մեր հանրությանը պարզ լինի, ասեմ, որ Ստեփան Շահումյանի հետ համագործակցում էին եւ ինչ որտեղ նախաձեռնությունը նաեւ գալիս էր Դաշնակցություն կուսակցությունից, անձամբ Ռոստոմ Զորյանից։ Դանուշ Շահվերդյանի բնակարանում Թիֆլիսում կայանում են մի շարք գաղտնի խորհրդակցություններ, որտեղ որոշվում է Թիֆլիսի գրավման ծրագիրը, Անդրկովկասի խորհրդայնացման հարցը եւ Բաքվի պաշտպանությունը։ Շահումյանի հետ համագործակցում էին անվանի ֆիդայապետ համազասպը, որը դարձավ հենց այդ գլխավոր ինքնապաշտպանական ուժերի հրամանատարը։ Ցարական գեներալ Հակոբ Բագրատունին, որը Պետրոգրադում բոլշևիկյան հերաշրջման օրերին գլխավոր պարետն էր Պետրոգրադի, այսինքն գլխավոր հակաբոլշևիկյան ուժը։ Հիմա այդ ցարական գեներալը համագործակցում է բոլշևիկ Շահումյանի եւ Բաքվի խորհրդի հետ։ Երևանից կապի մեջ էին Արամ Մանուկյանի, Բաքվում ազգային խորհրդի նախագահ Աբราհամ Գյուլխանդանյանի հետ։ Մի խոսքով, եւ ամենակարևորը, վրացական մենշևիզմը եւ մուսաֆաթականները հատկապես հենց մարտյան իրադարձությունների ժամանակ Շահումյանին ներկայացնում էին որպես ազգային գործիչ։ Վրացիները նույնիսկ հեգնում էին, որ մենք թույլ չենք տա, որ Շահումյանն ու իր համախոհները մեծ Հայաստանի գաղափարը իրականացնեն։ Իսկ որն էր այդ գաղափարը։ Բաքվում կենտրոնացել էր շուրջ 20,000 տարբեր ճակատներից զինված համաշխարհային պատերազմի հայ զինվորներ, որոնք տարբեր ճակատներից հայտնվել էին Բաքվում։ Այո, եւ ես դրա համար էլ Հակոբ Բագրատունին հրավիրեցին Բաքու, որպեսզի այդ ինքնապաշտպանությունը ղեկավարի։ Ծրագրում էր Թիֆլիսը գրավելուց հետո հայկական հսկայական զինուժը գումարած
Երևանի նահանգի հայկական զինուժի հետ մոտ 40,000 զինյալ հայեր պետք է մտնեին Երևանի նահանգ, այնտեղից արևմտյան Հայաստան։ Դրա համար էլ մեր ազգային ուժերը Երևանի նահանգում արդեն շատ հաջող իրականացնում էին ադրբեջանական, թուրքական, հակառուսական եւ հակահայկական խռովությունները։ Դրա անմիջական շարունակությունն ու արդյունքն է նաեւ Բաքվի խռովությունը, որը ի վերջո իրականացրեց մուսաֆաթական կուսակցությունը, բայց իրադարձությունները ցույց են տալիս, որ այդ 3-4 օրերի ընթացքում իսկապես Բաքվի խորհուրդը, այսինքն բոլշևիկյան զորքերը, հայ ազգային զորամասերի հետ խորհրդի նախագահ Շահումյանը, իհարկե Ստեփան Շահումյանն էր, շատ հաջող իրականացրին այդ ինքնապաշտպանությունը եւ գլխովին ջախջախեցին, կարելի է ասել, մուսաֆաթական խռովությունը։ Իսկ ինչ վերաբերում է հայերի կողմից ադրբեջանցի թաթար բնակչության կոտորածներին, դա ադրբեջանական հերթական կեղծարարությունն է, քանի որ հենց իրենց ամենահայտնի գործիչներից մեկը, Թաղիևը, Մեծահարուստ, մարտյան օրերի շնորհակալություն էր հայտնում թերթերում հայ ազգային գործիչներից, որ հայերին շուրջ 14,000 ադրբեջանցի կինոթատրոններում, իրենց բնակարաններում եւ հաստատություններում ապաստան են տվել։ Դե Թաղիևի խոսքերի մասին, այդ խոսքերը հիմա ներկայիս ազերիներին ձեռնտու էլ չի, որպեսի հիշեն։ Այո։ Շահումյանը մեծ դեմք էր Կովկասում, նա բանվորների, ժողովրդների, պատգամավորների Բաքվի խորհրդի նախագահն էր եւ արտակարգ կոմիսարն էր Ստեփան Շահումյանը։ Եվ մի փոքր, այսպես դետալ ավելացնեմ, Անդրանիկին նա փորձում էր օգնության կանչել, նա հերագիր տվեց Մոսկվա, իրեն ապավագրելու համար ասեց ազգային առաջնորդ չէ, նրան ազգային առաջնորդ համարեց, որպեսզի հեշտությամբ նրան օգտագործի, նրան մուսաֆաթականները չմեղադրեն, բայց հիշում եք աղուդի-վաղուդի դեպքերը, երբ որ կազմակերպեցին Անդրանիկի զորքից մարդկանց սպանեցին, Անդրանիկը նրանց հախից եկավ, եւ դրանով այս հրավերը չի իրականացավ։ Պարոն Հովսեփյան, արդեն ադրբեջանական կեղծարարությունից խոսեցինք, ցանկանում եմ հիշեցնել, մեջբերեմ դեռևս խորհրդային տարին 78 թվականին, երբ որ Ստեփան Շահումյանի ծննդյան հարյուրամյակն է լրանում, այն ժամանակ Հեյդար Ալիևը Բաքվում հանդիսավոր միջոցառման ժամանակ ադրբեջանցներով բաղկացած կազմված դահլիճում բուրըն ծափարությունների ներքո մասնավորապես հայտարարեց, որ այսօր մենք հպարտությամբ եւ սիրով ասում ենք, որ հայ ժողովրդի մեծ զավակ Ստեփանը նաեւ ադրբեջանական անդրկովկասի բոլոր ժողովրդների խորհրդային ժողովրդի զավակն է, որում այս ճառը մեծ տպականակով տպագրվեց, սակայն բավական էր, որպեսի խորհրդային իշխանությունը վերանար եւ այս խոսքերը կմոռանային, հատկապես Հեյդարի որդու օրոք Ստեփան Շահումյանի նկատմամբ այդ կեղծարարությունը ավելի մեծ թափ ստացավ։ Ալիևի անունը տվեցիք, ուրեմն Ալիևը 98 թվականին ցեղասպանության օր սահմանեց իր երկրում, ցեղասպանության օր մարտի 31-ը։ Ապրեք, հրամանագրում կարդում ենք. Հակաեղափոխական տարրերի դեմ պայքարի կարգախոսներով Բաքվի կոմունան 18 մարտից ձեռնամուխ եղավ Բաքվի նահանգում բոլոր ադրբեջանցների վերացման նպատակ հետապնդող հանցագործ պլանի իրականացման։ Ծափարություններ դահլիճում հավաքված ակտիվը, ըստ որում այդ հրամանագրում վերջին 200 տարիները ներկայացում էր որպես ադրբեջանական ժողովրդի հանդեպ ցեղասպանության ժամանակահատված, սկիզբը Գյուլիստանն էր, հետո էլ գալիս էր Թուրքմենչայի պայմանագրերը։ Այսպես երկակի ստանդարտները Ալիևի ներկայացվեցին։ Հետո սրան ավելացնեմ, 2009 թվականին արդեն Ալիև կրտսերն էր, չէ՞, հունվարին շարունակելով հայկական հետքի բնաջնջումը, բարբարոսաբար ավերվեց նաև Բաքվի 26 կոմիսարների դամբարանը, այդ այն դեպքում, երբ որ բոլոր պատվավոր հյուրերին հպարտությամբ բերում ցույց էին տալիս այդ ամբողջը, եւ այսպես անթակուն ծերժվանքով հետո հանեցին աճյունները, տեղափոխեցին, գրեցին, որ բժշկական ԴՆԿ-ի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ այնտեղ Շահումյանը չկա։ Այսինքն ադրբեջանցները ոչ միայն պատմական հուշարձանները
Այո, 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 շահու հետ գեզմանները, հատկապես եթե նրանք հայեր էին, պարծենում էին առաջ Շահումյանով, հետո սկսեցին թկակոցել, թե նա հայկական քաղաքականություն, դաշնակցական քաղաքականություն էր վարում եւ այլ եւ այլ, այսպես։ Դե դա երևի նաեւ բացատրում է նրանով, որ նրանց մոտ բարդույթ է անլիարժեքության առաջացել, որ Բաքվի տերու տնօրենը հայերն էին, իդեմս Շահումյանի 26 կոմիսար Եթե այդ համակարգում էլ գրեթե 1/3-ը հայեր էին, եւ ուրիշ վտանգ էին զգացել հենց 18 թվականի իրադարձություններից, որ հայ ազգային ուժերը հանկարծ միավորվում են բոլշևիզմի հետ։ Բոլշևիզմը ընկալվում էր Մուսաֆաթի ու թաթարների համար Ռուսաստան։ Այո, այո, այո։ Իսկ մեր համար այդպես չէր, մեր համար կային առանձին անհատ գործիչներ, բոլշևիկներ, որոնց իմիջայլով շատ բարձր էին գնահատում ժամանակի արևմտահայ գործիչները։ Օրինակ Զապել Եսայանը Արշակ Չոպանյանին Փարիզ էր գրում 18 թվականի մարտին, որ Բաքվի բոլշևիկներն ու Շահումյանը մեր իմացած բոլշևիկները չեն։ Շահումյանը մեր ազգային գործիչների զինյալների հետ փորձում է ազատագրել ինքնապաշտպանության ճանապարհով լուծել հայկական հարցը։ Այ այսպիսի հետաքրքիր հանգույցն է, այո։ Որպես պատմության մեր պատմության ինստիտուտի ներկայացուցիչ եւ նաեւ ինչքան տեղյակ եմ այդ մեր հաղորդման թեմայի վերաբերյալ նոր աշխատություն է հրատարակության պատրաստում։ Հարցս այդ կտրվածքով եմ ուզում ուղղել ձեզ։ Դեռևս Տխրարչակ Զինյա Բունյաթովի ժամանակից սկսված ազերի կոչող պատմաբանները նախաձեռնեցին կերծարարությունը, մասնավորապես Ստեփան Շահումյանի հետ կապված, եւ վերջերս մասնավորապես նրանց ակադեմիայի Ադրբեջանի գիտության ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրեն Ոմեն Յաղուբ Մահմուդով հայտարարեց, որ արդեն նշեց, որ Շահումյանը չի գնահատվել, եւ նա ժամանակին բոլշևիկյան եւ հայկական, նրա խոսքերն է մեջբերում, բոլշևիկյան եւ հայկական տերրորիստների գլխավոր գաղափարախոսն էր եւ ծրագրել էր ստեղծել արևելահայկական անատոլական պետություն, եւ ավելին մի բան է դեռ բողոքում է, որ Ռուսաստանը միշտ ոգևորել է հայկական տերրորիզմը եւ հանցագործներին հերոս դարձրել։ Սա շարքային քաղաքացիական ազերի քաղաքացի չի ասում, այլ նրանց գիտությունների ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրինը։ Այդ տնօրենին պատասխանելու համար մի քանի առանձին հաղորդումներ են պետք, բայց մենք դրա կարիքը չունենք։ Իհարկե, այդ կեղծարարությանը անպայման պետք է հակադարձել, եւ իմ այս նոր աշխատության հրապարակումը երևի այդպիսի մի համեստ քայլերից մեկը կլինի, ցանկալի է, որ այն անպայման ռուսերեն եւ անգլերեն եւս հրապարակվի։ Մոտավորապես վերնագրվում է Բաքու անդրկովկասյան եւ խորհրդային քաղաքական պայքարի կիզակետում, այսինքն իշխանության գրավման համատեքստում ներկայացնել Բաքվի հիմնախնդիրը, հայության դերը, եւ դա անպայման օբյեկտիվորեն կապվում է հայկական Բաքուն, ոչ թե հայկական Բաքուն, հայ ազատագրական շարժման ու հայկական հարցի բաղկացուցիչներից մեկն է։ Այ այս ձևով պետք է գնահատել Շահումյանին, որը 1917 թվականի աշնանից հատկապես գիտակցեց, որ խորհրդայնացման ճանապարով այս պահին հնարավոր է միայն լուծել հայկական հարցը։ Նորից եմ կրկնում, բոլշևիկ մարքսիստ Շահումյանը թերևս ավելի հերատես էր, եւ նրա այդ քաղաքական ծրագիրը գովելի է, որ արագ ըմբռնեցին մեր ազգային գործիչները եւ համագործակցին, եւ դա իր պատողները տվեց։ Ցավոք սրտի անպայման պետք է ընդգծել նաեւ այն հանգամանքը, որ ազգային կուսակցության եւ Շահումյանի որպես մարքսիստ բոլշևիկի միջև փոխադարձ վստահությունը միջև վերջ չկար եւ չէր էլ կարող լինի, որտեղ հակադարձ ճամբարներում են։ Այսինքն ի վերջո կարևորը վճռական պահին միասնական դիտելու են դիտելից են հանդես գալիս թուրքական արշավանքի ուժ գնացման հետ զուգընթաց Բաքուն ի վերջո ընկավ։ Եվ պարոն Հովսեփյանին լրացնելով ուզում եմ հետևյալ միտքը նաեւ անպայման հանրությանը ներկայացնել, որ շատ հետաքրքիր է, միջև 1924 թիվը, միջև իր մահը, Լենինը այլևս Շահումյանի մասին ոչ մի տող չի գրում։ Չնայած մինչ այդ անընդհատ Շահումյանը համարվում էր որպես կուսակցության առաջնորդի աջ թևը։ Դա ինչ եզրակացությունների է բերում, որ Բաքվի իրադարձությունների ժամանակ Շահումյանը եւ մյուս բոլշևիկները, Ղորղանյան եւ այլն, անկախ ազգային գիծ էին տանում, շեղվել էին բոլշևիկյան կուսակցության գծից եւ փորձում էին հայկական հարց լուծել, սեփական ուժերով տնօրինել Կովկասյան բանակի բոլշևիկացած զորամասերը, Բաքվի կարմիր բանակը, հայ ազգային զորամասերը։ Դե Բաքվի նավթը։ Այո։ Շահերին ծառայել։ Հայտնի է, որ 18 թվականի սեպտեմբերին հենց Բաքվի անկման նախորեին Շահումյանի ցարիցինում Վոլգոգրադում գտնվող Ստալինին բազմաթիվ հերագրերին պատասխան չի ստացվում,
եւ զենք, զինամթերք եւ հաց Ստալին այդպես էլ չի ուղարկում Բաքու, որ Բաքուն անկում ապրի։ Շատ կարևոր բան է։ Ահա այսպիսին է ժամանակի ամենից ճանաչված եւ հեղինակավոր հայ հեղափոխականը, ում ազգային գործունեության պատճառով անգամ անվան հիշատակումը մինչ այժմ ազերիների մոտ սասրապ եւ ատելություն է առաջացնում։ Հարգելի ռուսդատիտողներ, այսօրվա հաղորդումը նվիրված էր Ստեփան Շահումյանին, առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։